Armenia TV-ին հունիսի 11-ից հունիսի 11-ը Հայաստանում բացառիկ իրավունքով ցուցադրելու է UEFA-ի Euro 2020-ի բոլոր հանդիպումները։ Հատուկ ֆուտբոլասերների համար մենք սկսում ենք ինտելեկտուալ մրցույթ հաղթիր Euro-ի հետ։ Մայիսի 17-ից հունիսի 5-ը ամեն օր ժամը 13-ին Armenia TV-ի Facebook-յան պաշտոնական էջում Էդուարդ Խալանթարյանն ու հայտնիները կհնչեցնեն ֆուտբոլային ինտելեկտուալ տեսահարցեր։ Մրցույթին մասնակցելու համար օգտատերերը ամեն օր ժամը 13-ից մինչև հաջորդ առավոտյան 10-ը տեղադրված հարցի մեկնաբանություններ բաժնում պետք է գրեն ճիշտ պատասխանի իրենց տարբերակը և նշեն մրցույթի հեշթեգները։ Ժամը 10-ից հետո կամփոփվեն և կհրապարակվեն օրվա արդյունքները։ Յուրաքանչյուր հարցին առաջինը ճիշտ պատասխանած օգտատերերը վաստակում են տվյալ օրվա համար սահմանված միավորներ, իսկ ամեն հաջորդ օրվա հարցը նախորդից ավելի բարդ է լինելու և գնահատվելու է ավելի բարձր միավորով։ Միավորների հանրագումարով առաջին փուլում հաղթած մասնակիցները կստանան նվերներ, Նյումեգ ընկերության համաշխարային ֆուտբոլի աստղերի մասին պատմող բեսսելերներ հայերեն թարգմանությամբ։ Ամբողջ առաջին փուլի արդյունքները կամփոփվեն և կհրապարակվեն հունիսի 6-ին։ Առաջին փուլը հաղթահարած մասնակիցները կանցնեն եզրափակիչ, որտեղ Facebook-յան ուղիղ եթերում կպատասխանեն Էդուարդ Խալանթարյանի հարցերի։ Յուրաքանչյուր մասնակցի կտրվի 5-ական բլից հարց։ Ամենակիչ ճիշտ պատասխան տվողները դուրս կմնան պայքարից, մյուսները դուրս կգան հաջորդ փուլ։ Ամենաշատ ճիշտ պատասխան տված մասնակիցը կճանաչվի մրցույթի հաղթող, ով էլ կստանա գլխավոր մրցանակը՝ PlayStation 5 խաղային համակարգ։ Հաղթիր Euro-ի հետ մենք փնտրում ենք լավագույն ֆուտբոլային գիտակներին ինտելեկտուալ մենամարտում միասին պայքարելու և հաղթելու համար։